Վիետնամական պատերազմն աշխարհին նվիրեց Rolling Stones-ի ներքին սևով երգը, Օսկարակիր ֆիլմեր, ապշեցնող լուսանկարներ։ Պատերազմի վետերաններից շատերը կասեին. Կորչ էին պատերազմն էլ, դրան հաջորդող արվեստի գործերն էլ։ Պարզվեց, որ տղաները, որոնք մասնակցել են պատերազմին, հետ են եկել, իրանց դասընկերները, հասակակիցները բիզնես ունեն, ամուսնացել են, ընտանիք ունեն, կրթություն են ստացել, իսկ իրանք ոչինչ չունեն։ Քարտեզի վրա Վիետնամը սևով ներկվեց 1957 թվականից։ Միացյալ Նահանգները միացավ պատերազմին այն սկսվելուց 8 տարի անց և 10 տարվա ընթացքում տվեց մի քանի 100,000 զոհ ու վիրավոր։ Զոհեր, որոնք չգիտեին, ինչու են մեռնում։ Մոտ 190,000 ամերիկացի երիտասարդներ զոհվեցին Վիետնամում։ Հետեկան նույն խնդիրներն էին և այդ ժամանակ կառավարությունը մեծ աջակցություն ցույց տվեց. Անտոգոս վարկեր, անվճար ուսում, արտոնություններ և այլն։ Թե ինչու էին ամերիկացիները հայտնվել Վիետնամում և ինչու էին ուրիշի հողի համար արյուն թափում, չէին հասկանում անգամ հիպիները։ Նրանց ջինսե հեղափոխությունը, երաժշտական գրողներն ուղված էին ամերիկյան իշխանության դեմ, բայց անօգուտ։ Վաշինգտոնն ուներ հստակ քաղաքականություն, որը 10 տարի անընդմեջ կյանքեր էր խլում։ Ես զոհաբերել եմ ինձ հանուն մի բանի, որը անձնապես ինձ պետք չի եղել, նու Ամերիկային էլ այնքան պետք չէր պարզվեց և այլն։ Այլ բանը է, որ ֆաշիստը գալիս է քո գյուղ, քո քաղաք, ոչնչացնում է քո ազգակիցներին, քո զոհաբերությունը ոնց որ թե բնական է։ Ամերիկացի վետերանները ռազմիդաշտից վերադառնում էին հերոսանալու ակնկալիքով։ Բայց անտարբերությունը նրանց դարձրեց հանցագործներ, վտանգավոր հենց ամերիկյան պետության համար, և միայն վիետնամական սինդրոմը ստիպեց պետությանը մտածել իր զինվորների մասին։ Հոգեբանական չբավարարված փառքի պահանջը կամ փոխհատուցման պահանջը մնում է նրանց սրտի խորքում և անմիջապես ազդում է իրենց վարքի վրա։ Աֆղանական սինդրոմը հաջորդեց Վիետնամականին։ Աֆղանստանի պատերազմի վետերանները խմբերով մտնում էին քաղաքապետարաններ, դաժան հաշվեհարդար տեսնում պետական չինովնիկների նկատմամբ։ Նույն բանը տեղի ունենում և Աֆղանստանից, երբ որ տղաները հետ եկան, ինչ համար ենք մենք զոհաբերել մեր կյանքերը, մեր ընկերների կյանքերը։ Եվ այն ժամանակ պահանջեցին որոշ արտոնություններ, ոնց որ թե ստացան։ Հետո հայ մարտիկների հերթը հասավ 20-րդ դարավերջին, սկիզբ առավ Արցախյան հերոսամարտը։ Կա տարբերություն Ղարաբաղի վետերանների և Հայաստանի վետերանների համար։ Մերոնք ոնց որ թե կամավորական են, այնտեղ ոնց որ թե կամավորական չէ։ Սկզբում վերաբերմունքը համապատասխան չէր։ Ասում են, դու քո պարտքն ես կատարել, քո հայրենասիրական պարտքը կամ քաղաքացիական, ասում ա, չէ, զոհաբերություն եմ կատարել։ Եվ դրա դիմաց ինչ որ բաներ եմ ուզում, աշխատանք, ակնկալիք և այլն։ Գարիս Պանդեն, ողջ ես։ Ապրես։ Հաղթանակի կենաց, Աստված։ Ողջ ենք, հաղթանակի կենաց։ Նրանք ոչ միայն պետությունից պետք է ակնկալեն հոգատար կամ նրբազգաց վերաբերմունք, այլ է մեզանից։ Ռազմաճակատ մեկնեցին հազարավոր կամավորներ ու հաղթանակ տարան։ Սա հերոսական հաղթանակ էր, նվիրաբերված, ոչ թե քամված արյամ։ Մարդը, որը իր կյանքը ռիսկի տակ ազդել, կյանքի մահի եզրին ականգնել, դա հոգեբանորեն այլ մարդ է, դա մեր նման չի։ Կյանքի արժեքի մասը իր մոտ ուրիշ գին ունի, քան ստե մեզ մոտ։ Դա կապ չունի, ով է պատվորում, վիետնամացին, ադրբեջանցին, հայա թե գերմանացին և այլ։ Դա ընդհանուր մարդկային ցավ է։ Ի տարբերություն վիետնամականի կամ աֆղանականի, Ղարաբաղյանը սինդրոմ չունեցավ։ Պայքարը հայրենիքի համար էր, և մարտիկները գիտեին, ինչի համար են զոհաբերում կյանքը։ Շատ դժվար է, երբ որ քո մարտակից ընկերը քո կողքը զոհվում է, դա անտասկելի վերք է թողնում քո հոգու մեջ, և օգնություն է պետք, բուժում է պետք, որ կարողանա ինքը ցավից ազատվի, կարողանա նորմալ զգացողություն ապրի այս մեր աշխարհում։ 21-րդ դարը նոր մարտահրավեր նետեց հայ կամավորին։ Արցախ մեկնած կամավորական բանակը այնքան բազմամարդ էր, որ նույնիսկ հագուստը չբավականացրեց։ Կարեցին նորերը։
Եթե հայկական կողմից ռազմաճակատ էին մեկնում կամավորներն ու խաղաղություն պարտադրում թշնամիներին, ապա հակառակորդի բանակը պարտադրված է կռվում։ Պատերազմն առանց սինդրոմի չի ավարտվում։ Եթե զինվորիդ բրունցքով է սուղարկում ռազմաճակատ, պատերազմ հրահարողները գիտեն, մարտիկները մի օր ոտքի են կանգնելու, բայց այլ նպատակով։